Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրը, դեկտեմբերի 10-ին ես եղել եմ Սյունիքի մարզում, բոլոր այն սահմանամերձ բնակավայրերում, որ հնարավոր էր հասցնել։ Եվ թույլ տվեք ասել, որ այն ինչ որ արձանագրել ենք, մեղմ ասած դժվար է տեղավորել մարդու իրավունքներ հասկացության մեջ։ Սյունիքում վտանգված են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կենսական կյանքի իրավունքը, առողջության իրավունքը, սեփականության իրավունքը, եւ ամեն պահի այդ այլընտրանքային ճանապարհ կոչվածը, որ անընդհատ մատնանշվում է, որ այլընտրանքային ավտոճանապարհը լուծում է հարցի, ես ուզում եմ ասել, որ այդ այլընտրանքային ճանապարհը գտնվում է Թշնամու դիտարկման կենտրոնում, բոլոր հատվածները, չկա մի հատված, որ Թշնամու դիտարկումից դուրս է, եւ չասեմ, որ անանցանելի է, ընդհանրապես թեթև մարդատար մեքենաներով հնարավոր չէ երթևեկել։ Դրան գումարած դժվարացել է 3 գյուղերի ըստեյության տեղաշարժը, որոտան շուրնող հատվածները հատկապես խիստ մտահոգիչ են, եւ ուզում եմ ասել, որ այնտեղ դպրոցական երեխաներին իրենց ուսումը տալու համար ուսուցիչները ստիպված են ուրալ մեքենայով օրվա մեջ 1-2 անգամ գնալ գալ, եւ դա իսկապես լրացուցիչ լրջագույն դժգոհություններ եւ դժվարություններ է առաջացնում, եւ այլընտրանքային ավտոճանապարհը, ես չգիտեմ ձմեռվա ընթացքում ինչ է լինելու, բայց ակնհայտորեն իրենք սարերի վրա են, եւ դժվար է պատկերացնել, թե ձյան առատեղումների հետեւանքով այդ ճանապարհը ընդհանրապես կգործի թե չէ, եւ արդյոք այդ գյուղերը կդառնան շրջափակման մեջ գտնվող բնակավայրեր, թե ոչ։ Ես եւս ուզում եմ արձանագրել, որ այդ ավտոճանապարհի եւ ընդհանրապես Հայաստանի գյուղերից ադրբեջանական զինուժի ներկայացուցիչների խելամիտ հեռավորության պահպանումը խիստ անհրաժեշտություն է, որովհետեւ մարդիկ կան, որ իրենց տան պատուհանից նայում են ադրբեջանական զինուժի ներկայացուցիչներին, դա ինչպես հոգեբանորեն եւ ընդհանրապես բոլոր իմաստներով դժվարացնում է մարդկանց կյանքը, թեպետ իրենք շատ սովորական էին վերաբերվում արդեն եւ վստահեցնում էին, որ որևէ խնդիր չկա, իրենք շարունակում են ապրել եւ չեն պատրաստվում որևէ տեղ տեղափոխվել, ինչպես շուրնուխից, այնպես որոտանից, բայց այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պարտավոր է ամեն հնարավոր քայլ իրականացնել այդ անվտանգային միջավայրը եւ անվտանգային գոտին ապահովելու համար։ Եվ նաեւ ուզում եմ արձանագրել, որ եթե որոտանում մենք ունենք բոնե բուժկետ, որ տարական առողջապահական խնդիրները առաջին օգնությունը հնարավոր է քաղաքացիներին տալ, ապա շուրջում բացակայում է նաեւ բուժկետը։ Եվ բուժկետի տարածքում այս պահին բնակվում է համայնքի ղեկավարը, որը տունը կորցրել է, եւ նաեւ համայնքապետան է ծառայում այդ շենքը, ու փաստացի շուրնուխում բուժքույրը տնային պայմաններում շատ քիչ սուղ ռեսուրսներով իրականացնում է առողջապահական խնդիրների լուծումը, որը որ անթույլատրելի է։ Ես կարծում եմ, որ հրատապ պետք է առողջապահության նախարարությունը այնտեղ թեկուս ավտոմեքենայի մեջ հարմարեցված կամ որևէ այլ կերպ շտապօգնության, առաջին օգնության համար անհրաժեշտ ամեն ինչով հագեցած որևէ մեքենայով ապահովի, որովհետև իսկապես շուրնուխցին դժվարանալու է առաջիկայում էլ ավելի, ինչքան եղանակը ցրտի, հասնել Գորիս։ Եվ ուզում եմ տեղեկացնել, որ շատ, այսպես ասեմ, ոչ մարդկային էր նաև այն տեսարանը, թե ինչպես են Հայաստանի քաղաքացիները հետևում ադրբեջանական զինուժի եւ ադրբեջանական ոստիկանության ու մաքսային ծառայության աշխատակիցների համատեղ աշխատանքը, որոնք որ հետաքն մանրազնին ուսումնասիրում են պարսկական բեռնատարները եւ նոր միայն թողնում ներս Հայաստանի տարածք, եւ դա օրինակ քաղաքացիներից մեկի բնակարանից պարզ երևում է։ Որպեսզի կարճ լինեմ, քանի որ նախորդ գործընկերները երկար են խոսել, խնդրեմ, կարող եք հարցեր տալ։